Ես իրականում, ինչպես արդեն ասեցի, հատուկ ելույթ չէի նախապատրաստել, բայց վերջում էլի մի շատ անկեղծ բան եմ ուզում հարցնել։ Շատ գուցե կենցաղային ստացվեց այսօր նաև իմ խոսքը, բայց շատ պարզ եւ մատչելի, եթե հետևել եք նաև ձեր գրառումների տակ մարդկանց արված մեկնաբանություններին։ Պարոն Փաշինյան, ի՞նչ եք ուզում այս ժողովրդից։ Ի՞նչ եք ուզում։ Այս ժողովրդից ի՞նչ եք ուզում։ Ինչ եք ուզում այս ժողովրդից։ Ասեք, ազգովի հավաքվենք, անենք, տանք, ի՞նչ ա պետք ձեզ։ Պրծնենք ձեզանից։ Հոգնել են մարդիկ, դուք չեք հասկանում, դուք չեք գիտակցում։ Ես ՔՊ-ական պատգամավորներին եմ դիմում, լավ, ձեր ինքնապաշտպանական բնազդը չի աշխատում։ Մարդկանց համար մի արեք, ձեր համար արեք, ձեր համար հուշեք, որ չի կարելի ձեր համար, ձեր հետագայի, ձեր հետագա իշխանության, Հայաստանի Հանրապետությունում ձեր հետագա բարեկեցիկ կյանքի համար հուշեք, որ չի կարելի։ Դուք հատել եք սահմաններ, որոնք անհատելի են եղել, հասկանում եք։ Հռետորական հարց չի, ինչ եք ուզում հայ ժողովրդից, ինչ փրկագին ա պետք, ասեք, հավաքվենք, անենք, պրծնենք։ Դե նախ 200 միլիոնը հետ տվեք, սկսենք դրանից, մնացածը քննարկելի է։ Արփինե, հա 4 միլիարդն էլ կարակ տաք, ես դեմ չեմ։ Արփինե Սարգսյան, համեցեք, տիկին Սարգսյան։